Առաջինը նախ ուզում եմ արձանագրել, որ ըստ էության պետք է մենք հստակ գիտակցենք, որ Ղարաբաղի հարցը գոնե այս փուլում եւ այս փուլից սկսած մինչեւ բավականին երկար ժամանակ դիվանագիտական լուծում չունի ըստ էության։ Եվ բոլոր այն հույսերը, առաջարկները, մտածումները, թե պետք է դիվանագիտական լուծում գտնել, առավել ևս այլ իրավիճակում, ըստ էության պետք է համարենք ավարտված ինչու։ Մենք բազմիցս ենք ասել, որ հարցը փողզիջումների տարբերակով լուծելու պատրաստակամություն ունենք, ինչ նշանակում փողզիջում։ Փողզիջում նշանակում է, որ քո նշաձողից, քո դրած նշաձողից, մեր ասենք ազգային նշաձողից կարող ենք ինչ-որ բան նվազեցնել հանուն լուծման պայմանով, որ բնականաբար դիմացի կողմն էլ իր առավելագույն նշաձողից պետք է ինչ-որ բան իջեցնի, բայց պրակտիկան ցույց է տվել, եւ դա այլևս իրականություն է, որ այն ինչ այս տրամաբանության մեջ ընդունելի է հայկական կողմի համար, այլևս անընդունելի է Ադրբեջանի համար։ Այսինքն նրանց ողջ դիվանագիտական ռազմավարությունը եւ մարտավարությունը եղել է եւ շարունակում է մնալ դա։ Ես ուզում եմ այս նրբությունը մենք շատ հստակ արձանագրենք։ Այն ինչի հետ մենք բանակցությունների ամենատարբեր գործոնների բերումով համաձայն ենք կամ համաձայն կլինենք, դրան արդեն Ադրբեջանը համաձայն չէ։ Եվ սա ցույց է տալիս, որ ընդհանրապես որևէ դիվանագիտական լուծման մասին խոսել անիմաստ է առնվազն այս փուլում։ Եվ ես հետագայում կխոսեմ, թե որ փուլում է, որ դա հնարավոր կարելի է դարձնել։